իր ներկայությունը միշտ են զգում, սարսափելի բան է, զգացմունք է, ու աստված օչյանի տենց բան ինչ-որ մեկը զգա, այդ իմենակ ցավը իմացողը կզգա, դու կպարտացեք, մենք տխրենք, տենց ասեմ, որ ճիշտ է լինի, մենք միշտ ենք տխրում, մենակ կպարտանում ենք նրանով, որ իրան շատ են հիշում, շուտ-շուտ են հիշում, լավն են հիշում, դրանով մենք մեզի լավ ենք զգում. Ես շաբիկը ասեմ, որ օլիմպիական խաղերի ժամանակ, երբ որ հակել էի այդ մեդալի հանձման արագության ժամանակ, այդ շաբիկն է, ու այս տարիների ընթացքում իմ մոտ է եղել է շաբիկը, սկզբից որոշել էի, որ ծնողներին նվիրեմ, Ռոբերտի, բայց մի քանի օր առաջ հյուրընկալվել էի զինվորի տուն, ու այստեղ տեսա, որ Ռոբերտ Աբաջանի անունով տալիչկա, ու որոշեցի, որ նվիրեմ զինվորի տանը, 2016-ին իմ հաղթանական նվիրեցի իրեն ու նաև մեր մյուս բոլոր հերոսներին, ու ասեմ, որ իմ բոլոր հաղթանակները նրանց եմ նվիրել, ինչ կարող եմ ասել, մի բան կարող եմ ասել, մենակ աստծոց խնդրում ու ցանկանում ենք մեր երկրի խաղաղություն, ու որ մեր հերոսները սրանից հետո միայն կենտանի լինեն։ Երևի մի մասը ստեղ դահլիճում գտնվողները գիտեն, մի մասը չգիտեն, ես պատերազմից հետո վիրավորվելուց հետո գիրք եմ գրում մեր հերոսների, այդ գիրքը բոլորովին պատերազմի մասին չի, ինքը հայրենիքի պաշտպանության ժամանակ կռված, վիրավորված և զոհված տղերքի մասին է գիրքը, ինչպես նաև Ռոբերտ Աբաջանի մասին է գիրքը։ Ռոբերտ Աբաջան հերոսի սիրելի ծնողներ, Ռոբերտի զորակից ընկերներ, սիրելի ներկաներ, մենք դժվար օրասական պահի ենք հավաքվել Աբաջան սրահում, որը գլխավորում այս կենտրոնը, սա այն դիրքն է, որը մենք երբեք չենք հանձնելու, ինչպես մեզ պատգամել է մեր երիտասարդ ընկերը, ում 25 տարին այսօր լրանում։ Խոնարհում եմ ձեր առջև, իդեմս ձեր բոլոր ծնողների, ով զավակ նվիրեց իրեն երկրին, բոլոր նրանց առջև, ովքեր որ չզիջեցին, նահատակվեցին, և այս պահին էլ այս խոսքերը հնչում են, այնտեղ կրակոցներ են հնչում, այնտեղ մարտեր են գնում, բոլորս իրար հետ, իրար ձեր բռնած, զորակից դառնանք մեր տղաներին։